Լյուքսեմբուրգում ու այս եղանակին այստեղ հարյուրավոր մարդիկ էին քայլելուց լինելու, բայց հիմա այսպես հատուկենտ մարդիկ են, բոլոր խանութները իհարկե փակ, որոշ մարդիկ իհարկե հեծանիվ են քշում, ու նաև մեկ-մեկ որոշ մեքենաներ կարող ես տեսնել. Սրանք իհարկե կենտրոնական փողոցներն են, նաև առևտրային փողոցները, խանութներով լեցուն, որտեղ միշտ մարդաշատ է լինում, ու այստեղ կարում եմ ասել հրապարակը, որը որ կասեցվել, այսինքն այստեղ ցանկացած շինարարություն կասեցված է, ու այսպես հատուկենտ մարդիկ են, որ ուղղակի լուս են եկել ու գործում են այս արևը վայել են, բոլոր խանութները իհարկե փակ, սա էլ շատ հայտնի գանղուն է, այսինքն մեծ փողոցը, հիմնական առևտրային փողոցը, որտեղ տարբեր բրենդային խանութներ են, և այստեղ էլ անընդհատ մարդաշատ է լինում, նամանավանդ այս տեսակ լավ եղանակին, բայց հիմա իհարկե ոչինչ և ոչ ոք չկա, ու այստեղ էլ տեսնում ես շինհրապարակ, որում բացարձակ ոչ ոք չի աշխատում, այլ սրանք էլ իհարկե Լյուքսեմբուրգյան ամայի ինչ-որ ճափով տխուր փողոցները, իհարկե հիմա առանձնապես տաս չկա ոչ մեքենաների, ոչ մարդկանց կամ հատուկենտ մարդկանց, բայց շատ լավ եղանակ Լյուքսեմբուրգում, այս տեսակ ամայություն իհարկե շատ տարօրինական եվրոպական ակտիվ քաղաքի համար։